Ժողովուրդ ջան, ես գիտեի ինձանից չարաճճի չկա աշխարհում։ Եկեք փրկեք ինձ իրա ձեռից։ Քավոր խաբարը գիտեինք, որ գնում են, բայց տատ ու պապ խաբարի ես այսպես բան չէի տեսել։ Այ ընկերներ ջան, այ ժողովուրդ ջան, ով որ ուզում է իր փողերը շահ տա, մի օրում սաղ, ծախսի, հետո չիմանա ինչ անի, դուք էլ ասենց գործ բռնեք, լուրջ եմ ասում։ Դե այստեղ էլ Կարինկան բարեկամների կանանց հետ, մորաքրոջ հետ, այսինքն մեր քավոր կնոջ հետ միասին կատարում են նվերների փաթեթավորումներ։ Այսպես առաջին հարկի մեծ մուլյաժը կրկին պատրաստ է Հարսիկի տուն, մեր տանը եւ քավորի տուն։ Տեսեք ինչքան հետաքրքիր է։ Ցանկացել է այնպես էլ պատրաստում եմ, իհարկե իմ կողմից մի փոքր փոփոխումներով։ Հոգնած, անսահման հոգնած, ուղղակի բացատրելու չի, հարսանեկան արարողության պատրաստության մաս 4-րդ։ Դե ինչ, երևի թե շատ դեպքերում չեմ կարող ոչ մի բան խոսել, բացատրել, ներկայացնել, ընդհանրապես պետք է դիտեք, թե ինչ տանջանքներ, ինչ պատրաստություն է ընթանում հարսանեկան արարողության։ Որոշեցի մի փոքր եւ սուրճ խմեմ եւ կարճ ներկայացնեմ, անցնենք առաջ։ Էլի պատվերներս եկան, կրկին unboxing ունենք, դե իհարկե ամբողջը առիթին վերաբերվող հարսանեկան։ Էս ինչա, չէ, այս սրանք զիբիլ են, էսի unboxing չի, թափելու է։ Դե ինչ, բացենք, տեսնենք ինչ ունենք, էլ ոչինչ չեմ հիշում։ Սա էլ բացեմ, լայվ տեսնեմ ինչ կա չկա, անցնեմ ամբողջը ներկայացնելու։ Գրեթե բոլորը ձևավորման աշխատանքային պարագաներ են, այսպես շարունակ գնացին։ Այն որ ասում են չդիմացա ամբողջը բացեցի նայեցի, իսկ հիմա ներկայացնում եմ ձեզ։ Այսպես կրկին եկել են տյուլերը, գիփյուրներ, հա, ինչպես ասում ենք տյուլ, գիփյուր տարբերություն չկա, պատվիրել էի, բայց կրկին պատվիրեցի, ես հասկացա, որ այն ինչ կա քիչ է լինելու, այսպես սպիտակ տարբերակը կրկին պատվիրեցի, թողնենք այստեղ։ Այստեղ խառնաշփոթը չզարմանաք, տեսեք ինչ ծիծաղելի, պատվիրել եմ իբր բաց վարդագույն տյուլ, որտեղ նկարում տված էր թեկուզ չափերով բավականին մեծ, այսպես անհասկանալի չգիտեմ ինչ ա եկել, այս ինչ ա ընկերներ ջան, այս ինչ ա, թաշկինակ, ասենք սրանով ինչ պետք ա ձևավորենք, ուզեմ թե չուզեմ պետք է գնամ այստեղ խանութները գտնեմ, ժամանակ չկար, ստիպված պատվիրել էի, բայց ծիծաղելու մի դետալ։ Հաջորդի պատվիրել ենք տակ կակաչներ, որտեղ նկարում շատ շքեղ ու գեղեցիկ էր երևում, այսպես այնքան էլ որ վատը չէ, բայց միևնույն է աշխատանք ա կատարելու, այսինքն Հարսի ձեռքի բուկետը որոշել եմ ինքս պատրաստել, քանի որ մեր Հարսիկի Կարինկայի ուզած տարբերակը չեմ պատկերացնում, որտեղ կգտնենք ինչպեսի բուկետ պետք է լինի, սպիտակ կակաշներով, ինքս կպատրաստեմ, կհավաքեմ։ Եկել են դետալները, բավականին աշխատանքներ կա, սոսնձելու գործ կա, քիչ անց այս ապրանքների ներկայացնելուց հետո կսկսեմ պատրաստել Հարսի ձեռքի բուկետը, ինքներդ կտեսնեք ինչպես են պատրաստում։ Պատվիրել ենք սպիտակ տյուլը արծաթագույն փայլերով կամ խարիկներով տարբերություն չկա։ Ընդհանուր քանակը բավականին է, շատ է, լավ է, կկարողանամ ձևավորել ու այսպես կակաշների հետ միասին։ Նաև հուլունքները, որտեղ ամբողջ տյուլի վրա ցանկացել է մեր Հարսիկը, որ լինեն հուլունքներով, կարճ ասած վերջում պատկերը կտեսնեք ինչ եմ ստանալու։ Լավ, եկեք արագ Հարսի բուկետը պատրաստեմ, ամբողջը հավաքեմ, դուք ընթացիկ նայեք։ Նախապես ասեմ, այս տարբերակը Կարինկան է ցանկացել, որ պետք է լինեն սպիտակ կակաչներ։ Պատվիրել ենք, չգիտեմ այս ինչ են ուղարկել, ամբողջը անորակ, բացված, բայց հումքը լավն է։ Կարճ ասած պետք է հիմա ամբողջը սոսինձով հավաքեմ, հուլունքներով, իր տյուլով, աշխատանքը կատարեմ, դուք հետևեք, ավելի լավ է։ Դե աշխատանքի ընթացքում օգտագործել եմ տարբեր տեսակի սոսինձներ, իզալենտ, մանր մունուր աշխատանքային պարագաներ։ Դե երևի թե հասկացաք, այն Հարսի բուկետն է, որը հարսանեկան արարողության գրեթե ավարտին նետում են, ով որ այն բռնեց, պետք է ամուսնանա, այդպես են ասում, չգիտեմ իրական է թե ոչ։
Հումքի այս բոլոր տարբերակները Կարինկան ինքն է ցանկացել, որպեսզի տյուլը լինի արծաթափայլ քարիկներով կամ նման հետաքրքիր դիզայնով, հուլունքներ, նմանատիպ տարբերակներ։ Ծաղկեփնջի պատրաստման ընդհանուր պատկերը կրկին իր ճաշակով է, ինձ էլ է այն շատ դուր գալիս, ինչպես ցանկացել է, այնպես էլ պատրաստում եմ, իհարկե իմ կողմից մի փոքր փոփոխումներով։ Դե ինչ, անցնենք կիսատ թողնված անբոքսինգի շարունակությանը։ Այսպես տան բակի հետաքրքիր հողաթափ է, շատ գեղեցիկ, բնականաբար Կարինկայի ճաշակով։ Պատվիրել եմ իրեն համար նվեր, տեսեք ինչքան գեղեցիկ է, ես որ շատ հավանեցի, սա Կարինկայի համար է, շատ լավն է, ասենք շնորհավոր։ Գիտեք ինձ մոտ ինչ տպավորություն է, կարծես թե աղջիկ ունենալու կարոտը իմ մեջ է, այսինքն ինչքան լավ բան է աղջիկ ունենալը, ինձ մոտ տպավորություն է, երևի թե աղջիկ ունենալու կարոտի զգացողություն է այսպիսի իմ նվիրվածությունը, որից թվա թե կրկին աղջիկ ունեմ իմ տանը, իմ աղջիկը, որպեսզի շարունակեմ այն լավագույն իմ սովորությունը նվերներ գնել, հետաքրքիր մի բանով ուրախացնել, ես մտածում եմ ինչ է կատարում ինձ հետ, այո, ես հասկանում եմ ինչ է կատարում։ Ես աղջիկ ունենալու կարոտը դուրս եմ բերում իմ միջից այլ կերպ, այդ կիսատ թողնված իմ երազանքը։ Ինձ մոտ տպավորություն է կրկին ինձ համար աղջիկ եմ ձեռք բերել, այդ բացակայությունը կարոտի պես քեզ խեղդել է, կուտակվել է։ Եվ հիմա միգուցե իմ կարոտը այսպես եմ ես դուրս բերում, հա։ Երևի թե աղջիկ իմ իրական աղջիկ ունենալու կարոտից է ամենը, չգիտեմ, համենայն դեպս ինձ մոտ ինչ որ մի կիսատ թողնված բան կար, մի մեծ կարոտ։ Ես վերլուծել եմ, հասկացել եմ։ Հաջորդիվ ընկերներ ջան, պատվիրել եմ կանաչ բրոշ մազերի, ինչպես ասում են, քանի որ որոշեցի կանաչ շորի հետ, այդ հագը բիժուների հետ միասին բավականին ծանր եւ շատ մեծ էր, դա անհարմար էր կրելը, իմաստը չէի տեսնում այդ ամբողջի հետ, բնականաբար պատվիրեցի, որպեսզի մազերի գլխամաս ինչ որ մի բան դատարկ չլինի, ավելի փոքրիկ բրոշ տարբերակը, որը սանրվածքս հավաքելուց հետո կտեսնեք այդ օրը, ամրացվելու է մազերից մի կողքամասում, ինձ թվում է արդեն պարզ է, չէ՞, բավականին լավն է, շքեղը ինձ դուր եկավ։ Ուղարկել են այսպես փոքրիկ ինչ-որ մի անհասկանալի բան, բայց ոնց հասկացա ինքս պետք է շարունակեմ ձևավորեմ։ Զգեստիս կտորից ինչ-որ դետալ կկտրեմ, իր հետ կհամակցեմ, քարեր կավելացնեմ, կարճ ասած, սպասեք հաջորդին ինչպես եմ իմ ձեռքերով այս դետալներն իր հետ միասին պատրաստում նոր թեգնոց այդ օրվա երեկոյան զգեստին համապատասխան։ Մյուս դետալը ձևավորման համար այսպիսի սրտիկներ, որտեղ պետք է ամբողջ պատը ձևավորենք, ծածկենք, երևի թե հասկանալի չի լինի, բայց այդ օրը կտեսնեք ինչի մասին է խոսքը։ Այսինքն ֆուրշետի սեղանի հետնամասի պատը, որտեղ հարս ու փեսը պետք է կանգնեն, շնորհավորանքներ, այնտեղ այլ դետալների գիքյուրների հետ միասին, լույսերի հետ միասին մենք ունենանք սրտաձև այս շղթան նույնպես։ Տեսեք ինչքան հետաքրքիր է։ Վերջապես եկել է մուլյաժի արգանզան, ինչպես ասում ենք, այսա ինձ դուր եկավ, բավականին շատ է, որակը շատ բարձր, որով ամբողջ մուլյաժը պետք է ծածկեինք, այսպես, այս տարբերակով երևի թե հասկանալի է, չէ՞ արդեն, կողքերն ենք ծածկում, իր վրա ենք ծածկում, ինչ աշխատանք եմ կատարելու, սպասեք, հաջորդիվ տեսնեք վերջնական ինչպես եմ ձևավորման շքեղ պատկեր է ստանում։ Ինչն էլ ցույց չտամ, հաջորդիվ հաստատ չեմ մոռանա, մյուս տեսանյութերում կներկայացնեմ, քանի որ պատվերները շատ են, այստեղ այնքան բան կա չեմ էլ հիշում։ Հաջորդիվ եկել են սրտանման մոմերը, ձևավորման սեղանին է լինելու, նաև հետագայում ննջասենյակում են գեղեցիկ ձևավորելու այսպես սրտերով, հիմա ես ձեզ ցույց տամ։ Այսպես, տեսեք ինչ հետաքրքիր է, 12 տարբերակով։ Ֆուրշետի ձևավորման սեղաններին է լինելու, հետագայում ննջասենյակի ձևավորման համար է լինելու, տեսեք ինչքան գեղեցիկ է, եւ ճաշակով։ Վերջում մի հատ նայեք իմ մատների եղունգների վիճակը, քաոս, խայտառակություն։ Այսպես գնում եմ աշխատանքի, մինչև հերթը հասնի մատներիս հարդարմանը, երևի թե դա կմնա վերջին պլան։ Տեսեք ինչ ամոթ վիճակ է տիրում ինձ մոտ։ Դե ինչ, անցնենք հաջորդին, չգիտեմ, այս կադրերից հետո ինչն եմ ձեզ ներկայացնելու, բայց եկեք արագ անցնենք, ինչն է լինի, կդիտեք։ Շատ հետաքրքիր լինելու միևնույն է։ Դե ինչ, այս տարբերակում մուլյաժի պատրաստման ընթացքը եւ վերջնական արդյունքը։ Դե ինչ ընկերներ ջան, շարունակում ենք այսօրվա մուլյաժի շարունակ։ Դե ինչ ընկերներ ջան։ Հետևորդներ ջան, ընթացքն է շարունակության մեր մուլյաժի պատրաստման, քանի որ պատվերների մեջ, չգիտեմ, նախապես ցույց եմ տվել, թե սրանից հետո եմ ցույց տալու, ստացանք արգանզան, ինչպես ասում են, եւ շատ բարձր որակի։ Եվ չափը եկել է այնպես, որը մենք ուղիղ կենտրոնից կիսում ենք երկու մասի, երկու մուլյաժներին հերիքում է բավականին ինչ ունենք այստեղ,
Սոսինցն է հոսանքը տաքացվող։ Զվի դանակը ինչպես ասում են, հատուկ կտրելու համար արդեն այդտեղ կարգավորեցինք էությունը տվեցինք, ընթացքում կարգավորենք, բուլունգները կան, կարճաշած չգիտեմ, ինչ ասես կա, եկեք աշխատեք ընթացքում կերևան։ Դե ինչ, որոշեցինք մուլյաժի շարունակությունը պատրաստենք երկուսով, ես ու Կարինկան, բավականին օգնեց ինձ, բայց ուշ կոմիտքը Նարեկի կողմ էր, թե երբ է աշխատանքից տուն գալու։ Ժողովուրդ ջան, ես գիտեի ինձանից չարաճճի չկա աշխարհում, եկեք փրկեք ինձ իրա ձեռից, լուրջ եմ ասում, կյանքս կերել է։ Ահա, դե օգնողից նայեք, լավ օգնես չէ, նայեք, Նարեկի ձենը լսեց, աշխատանքից եկավ, վազեց թռավ գնաց Նարեկի մոտ, ես մնացի մենակ, ինչ անեմ, մենակով գործը շարունակեմ մինչև վերջ, դուք հետևեք։ Ստիպված անցա խոհանոցում աշխատանքը շարունակելու, քանի որ հոսանքով կլեն վառվեց, փչացավ ինչպես ասում ենք, ստիպված պետք է դանակով աշխատեմ ջեռոցի վրա։ Այսպես բան տեսել եք, գյուտարար Կարին է, դանակով եմ սոսինձը տաքացնում և աշխատանքը շարունակում, ինչ արած։ Այսպես առաջին հարկի մեծ մուլյաժը կրկին պատրաստ է, Կարինկայի որոշմամբ և ցանկությամբ է այն, որտեղ շատ զարդարանքներ չլինեն, թույլ, համեստ, կարելի է ասել նվազագույն ձևավորմամբ որպես արհեստական տորտ, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Իրական տորթերը տեղադրվելու են երկրորդ և երրորդ հարկում, իսկ չորրորդը և առաջինը արհեստական են։ Դե ինչ խոհանոցը փաստորեն միայն ճաշ պատրաստելու համար չէ, այսպես հոգնած մի հատ տեսքից նայեք, այսպես տնավարի ինչպես ասում ենք մազերս հավաքած, անցնենք հաջորդ աշխատանքների, մոմերի ձևավորմանը, բաժակների այսպես շարունակ, այնքան հոգնած եմ, էլ չեմ դիմանում, պարզապես նայեք, էլի։ Դե ինչ, մոմերը և բաժակները կրկին ձևավորում եմ նվազագույն տարբերակով, այսինքն շատ, այն որ ասում ենք խուճուճ վիճակներ պետք է չլինեն, բայց գեղեցիկ, ճաշակով, հաճելի։ Այս տարբերակում որոշում եմ մոմերի ներքևամասը նմանեցնեմ թագի։ Իր վրա ավելացնում եմ տյուլե փունջ, փոքրիկ վարդանման տարբերակով և մեկական հուլունքներով։ Դե ինչ, անցնենք բաժակների ձևավորմանը։ Կրկին ձևավորումը կատարում եմ թեթև և հանգիստ տարբերակով, ավելացնելով հուլունքներ, մի փոքր տյուլ և բավական է։ Բոլոր պատրաստած կատարած աշխատանքների այս պահի դրությամբ վերջնական պատկերները, որտեղ բաժակները, մոմերը, հարսի բուկետը, տորթի մուլյաժը և այսպես շարունակ, արդեն պատրաստի վիճակով։ Եվ ահա այս պահին դերևս կատարած այսքան աշխատանքները։ Գնում եմ կոնյակները գնելու, 3 կոնյակ, հարսի սինիի համար, քաբորի տուն, քաբոր խաբար ինչպես ասում են, և մեր տանը ֆուրշետի սեղանին դրվող, որտեղ պետք է շնորհավորենք։ Ընտրում եմ 3 տարբերակով, այսինքն 3 հատ կոնյակներ, ինձ համար ամենակարևորը արտաքին դիզայնը։ Այս մեկը հարսի սինիի համար ամենագեղեցիկը։ Այս երկրորդ տարբերակը քաբորի տուն տանելու համար է, տեսեք ինչքան գեղեցիկ է։ Այս տարբերակը մեր տանը ֆուրշետի սեղանին կտեղադրենք։ Ես երբեք իմ կյանքում այսքան կոնյակ միանգամից չէի գնել։
Դե ուրեմն այսպես, Հարսիկի տուն, մեր տանը եւ Քավորի տուն։ Եվ այսպես, այսօր Քավոր Խաբարի օրն է, պետք է գնանք տուն։ Ինչպես ասում են Քավոր Խաբար, Քավորին հրավիրելու, տեղեկացնելու, որ հրավիրում են Քավորության։ Մի պահ ցանկացա կոնյակը քաղցրավենիքի հետ միասին շատ ճոխ ձևավորել Քավորի տուն տանելու համար, հետո հասկացա, որ ակտուալ չէ, թեթև կարմիր բանտով այն մի փոքր կկապեմ եւ կանցնենք առաջ։ Դե ինչ գնում ենք Քավոր Խաբար, մեզ բարի ճանապարհ։ Ընկերներ ջան, որոշեցինք շատ հետաքրքիր ձևով լինի տատիկի պապիկի հրավերքը իրենց Թորան Հարսանյաց հանդեսին, քանի որ իմ ծնողների համար, դե բնականաբար Նարեկի տատի պապի համար կարելի է ասել առաջին տղա Թորն է եւ ընդհանրապես առաջին Թորն է, որ հարսանիքով, այսպիսի շուքով լինելու է ամուսնության հարսանեկան արարողություն։ Դրա համար իրենք շատ ողջավորված են, շատ սիրով եւ հուզմունքով են սպասում, որոշեցինք ուղղակի բառացի ասելու փոխարեն, քանի որ մոտ ենք ապրում, գրեթե ամեն օր մեր տանն են, մենք գնանք շատ գեղեցիկ ձևով հարգենք եւ հրավիրենք Հարսանյաց արարողության։ Կարճ ասած, գնում ենք տատի պապիին պաշտոնական հրավերք ներկայացնելու հարսանեկան արարողությանը մասնակցելու։ Գնում ենք տատիկի եւ պապիկի տուն պաշտոնապես հրավիրելու հարսանիքի, որ իրենց լավ զգան եւ շոյված։ Քավոր Խաբարը գիտեինք, որ գնում են, բայց տատ ու պապ Խաբարի ես այսպես բան չէի տեսել, այդ տարբերակներ ես էի հորինել էլի, բայց իրականում պետք էր այն։ Դե ինչ, տատ ու պապ ու Խաբարն էլ արեցինք, կարևորը Խաբար եղան, որ հարսանիք են գալու եւ անցանք առաջ։ Հարսի պար Կարինկան որոշել է, ցանկացել է, որ այդ օրը ուզում է ներկայացնել իր կողմից հարսի պարը եւ գնում է հատուկ դասընթացների պարը սովորելու համար։ Այստեղ իր փորձնական այցերն են։ Դե բնականաբար Կարինկայից կողմից էլ հարազատները պատրաստվում են, նվերներ են փաթեթավորում, սինին պարասնողների նվերները պետք է պատրաստ լինի, գնումներ են կատարում, այսպես խառնաշփոթ վիճակ։ Ինչ որ դրվագներ կա, որ կներկայացնեմ Կարինկայից կողմից, ինչ են անում, ինչ են պատրաստվում, այդ դեպքում ես խոսելով կներկայացնեմ, քանի որ ամենից տեղյակ չեմ, նայեք հերթականությամբ, որի մասին ես կխոսեմ։ Այստեղ Նարեկը եւ Կարինկան գնացել են գնումներ կատարելու փեսայի համար վերնաշապիկ, այնուհետև Կարինկան գնել է ոսկի, որի համար գումար էին ուղարկել Ամերիկայից իրենց բարեկամները։ Այստեղ էլ իրենց կատարած ընթացիկ առևտուրները նվերների համար, Կարինկայի համար էլ մանրից մեծ, ինչ սրտով անցելա ծախսի տակակցել, ամեն ինչ առնելա տվել իր տնեցիկին, այսպես խառնաշփոթ, հետևեք էլի։ Փաթեթավորման պարագաներ, նվերներ, սինիները պարասնողների համար, ինչ որ այսպես ֆինտ ու ֆրուշկա զիզիկ վիզիկներ, բավականին ծախսեր ու այսպես շարունակ։ Հա, իմացել եմ ինձ համար են նվեր գնել, հետարքիր արդեն, տնաս ինչ են առել, որ հետա, դե լավ է, ես էլ նվեր ունեմ էլի։ Դե այստեղ էլ Կարինկան բարեկամների կանանց հետ, մորաքրոջ հետ, այսինքն մեր քավոր կնոջ հետ միասին կատարում են նվերների փաթեթավորումները։
Հետո իմացա, որ գնացել են վարձույթով հագուստի սրահ, երկրորդ հագուստ ընտրելու համար կարինկային, այսինքն հարցի շորից հետո երկրորդ զգեստ։ Ոնց հասկացա երևի թե այս տարազային տարբերակը իր քամարով։ Այստեղ Կարինկան նույնպես շփոթության մեջ է ընկել իր կատարած առևտրով, մի հատ նայեք էլի։ Ես ուղարկի արդեն իմ 4-րդ չամադանչիկն եմ դասավորում, ստեղ էլ հելելիքը բաներ ունեմ, ստեղ մնացած շորերն է, ստեղ ուրիշ նվերներ, ամեն ինչ, ու ես չգիտեմ թե ոնց պետք է հասնեմ, որտեղ չամադանները ուղարկի փոքր է, տեղ չի անում, ես մի չամադանչիկի մեջ էլ արդեն դասավորում եմ մնացած նոր շորերը ու ստեղ լիքը նվերներ կա ու չգիտեմ թե ոնց պետք է ուղարկի այդ ամեն ինչը հասցնեմ։ Անելիքներ ու ասելիքները այնքան շատ են, այստեղ կլինեն դրվագներ, պահեր, որտեղ չեմ հասցնի այսպես ներկայացնեմ, ընթացքում վերջում ամբողջը կտեղադրեմ, որի վրա կխոսեմ, կներկայացնեմ, հասկանալի կլինի, որը ինչ են կանում, ուր են գնում, ինչպես։ Այնպիսի խառնաշփոթը այստեղ իմ հեռախոսը կարելի ասել տաքացել է, ել չի դիմանում, հիշողությունը այնքան լիքն է նկարահանած տեսանյութերով, որ պետք է հասցնեմ մոնտաժեմ տեղադրեմ, այսպես քաոս, չգիտեմ, ինչն եմ հասցնում, ինչն եմ տեղադրում։ Այս 4-րդ տեսահոլովակ վլոգում ինչը որ կա կդիտեք, եւ կսպասենք տեսանյութ վլոգ համար 5-ին, երևի թե այն կլինի հարսանեկան արարողության օրը եւ այդ օրվանից հետո 07/07/2025, բայց բնականաբար այն կմոնտաժվի, կտեղադրվի հարսանեկան արարողության օրվանից հետո, քանի որ այդ օրին դժվար թե կարողանամ ժամանակ գտնեմ այն մոնտաժել եւ արագ տեղադրել։ Այստեղ էլ տանը երեկոյան կրկին մեր բուրըն քննարկումներն են առիթի հետ կապված, հաշվարկներ, ծախսեր, մարդկանց քանակ, հրավերքներ, Կարինկան էլ կողքից թաքուն մեզ նկարահանում է։ Այ ընկերներ ջան, այ ժողովուրդ ջան, ով որ ուզում է իր փողերը շախտա, մի օրում սաղ, ծախսի, հետո չիմանա ինչ անի, դուք էլ ասենց գործ բռնեք, լուրջ եմ ասում։ Կյանքում չէի պատկերացնի, ես ինչ վիճակ է։ Դե այստեղ էլ վերջնական ներկայացնեմ զգեստիս հետ համապատասխան նույն գործվածքով, ինչպես եմ թևնոց պատրաստում, որ իմ սրտով լինի, այսինքն հետարքիր ձևավորում ձեռքի վրա։ Ինքը ինձ համար եւ ընդհանրապես հագուստի հետ միասին ավելի շատ դիտվում է ոչ թե թևնոց, այլ ձեռնազարդ, որը ինձ էլ ավելի շատ դուր եկավ։ Դե ինչ սիրելի հետևորդներ ջան, ինչը չհասրեցի նկարեմ դեռ չեմ տեղադրել, հետո կտեղադրեմ կամ նկարահանած ունեի թե ոչ, կարճ ասած ընթացքի մեջ է։ Մի փոքր էլ համբերեք, ամենաբուրըն, ամենահետարքիր եւ ամենաէմոցիոնալ կարելի ասել թեժ պահերը դեռ նոր են գալիս։ Վլոգ համար 5 եւ այսպես շարունակ հաջորդ իմ տեսանյութերում։ Դե ինչ, կհանդիպենք ամենաշատ հետարքիր դեռ հաջորդիվ նկարահանվող վլոգներ համար 5, 6, 7, ինձ թվում է մինչև 10 տարբերակին։ Մի փոքր էլ սպասեք, կհանդիպենք։